Շնորհակալություն եւ եւս մեկ կարեւոր հարցի անդրադառնանք, թե ինչպես են գումարները տրամադրվելու անչափահասներին։ Սիրելի հայրենակիցներ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կայքում կա գործարկված պլատֆորմ, որտեղ անչափահաս երեխաները կցվում են իրենց մայրիկին եւ փաստորեն մայրիկի ունեցած հաշվի համարով իրենք ստանում են այդ գումարը։ Դուք հնարավորություն ունեք մուտք գործել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն եւ համապատասխան հարթակում լրացնելու այդ տվյալները, որից հետո այդ գումարը ինքնին կփոխանցվի մայրիկի հաշվի համարին, եթե ինչ-ինչ պատճառներ կան, կարող է ծնողներից մյուսը գործողությունը իրականացնել, բայց մեր մոտեցումը այն է, որ նախ եւ առաջ պետք է երեխան մորը կցված լինի, հաշվի համարի համադրումը լինում է այս եղանակով։ Եվս մեկ կարևոր նկատառում եմ ուզում նշել, որ այն քաղաքացիները, որոնք մինչ այժմ չունեն բանկային քարտային համարներ, այս գործընթացը պետք է իրականացնել հնարավորինս արագ, որովհետև հենց այդ գործընթացը կախված թե որքան շուտ հասանելի կլինեն ձեզ համար գումարները։ Ես կարծում եմ, որ մեր այսօրվա եթերի ընթացքում հնարավորինս պարզաբանումներ տվեցին գործընթացին, բայց պարբերաբար մենք ձեզ կներկայացնենք այն դետալները, որոնք անհրաժեշտ են, և զուգահեռաբար կփորձենք արձագանքել այն բոլոր հարցերին, որոնք բարձրացվում են ձեր կողմից։ Կհանդիպենք վաղնարավության ժամը 12-ին։